1992 թվականից դեկտեմբերի 3-ը ՄԱԿ-ը հրճակել հաշմանդամություն ունեցողների միջազգային օր։ Երկրագնդի բնակչության մոտ 15%-ը պատկանում է այդ կատեգորիային։ Հաշմանդամություն ունեցողներից շատերը այսօր ունեն ազատ տեղաշարժվելու, կրթական, աշխատանքային և առողջապահական խնդիրներ։ Այս տարվա ամառվա ցուցանիշով Հայաստանում հաշմանդամություն ունի բնակչության 6%-ը։ Արսենը հաշմանդամության կարգ ունի, աշխատում է եւ սովորում, ապագա ոսկերիչ է։ Համոզված եմ, որ կունենա իր սեփական խանութը ու կդառնա ճանաչված ոչ թե հաշմանդամություն ունեցող, այլ ոսկերիչ Արսեն։ Տղայի միակ ցանկությունն է փոխել մարդկանց խղճացող հայացքները։ Շատ մարդիկ որ կարծում են, մենք Հոշիվանի պիտանի չենք, Հոշիվանի չենք հասնի, բայց այդ ուղղակի սենց ենք ծնվել։ Մենք չենք ընդունում ոնց ծնվել։ Ավելի հեշտ կլիներ, եթե Հայաստանում միակ խնդիրը հասարակության վերաբերմունքը լիներ։ Արսենին ավելի շատ մտահոգում է կրթություն ստանալու և աշխատելու խնդիրը։ Նույն մտահոգությունն ունի նաև Հենրին։ Ոչ մեկից կարևորություն չլիներ։ Շրջակա միջավայրը շարունակում է անմատչելի մնալ հաշմանդամություն ունեցող մարդկանց համար, Զարուհի Բաթոյանը վրդովում է, թե քահարթակ կառուցելով տեղաշարժման խնդիրները չեն լուծվում։ Բազմաթիվ նոր շենքեր են կառուցվում, բնակարաններ են շահագործման հանձնվում և Երևանում, և մարզերում։ Բազմաթիվ հասարակական վայրեր են բացվում, դրանք կլինեն խանութներ, սրճարաններ, և բոլորը այդ բոլորում բացակայում են մատչելիության պայմանները։ Երևանում թեքահարթակներն ավելացել են, բայց մարզերում նույնիսկ դրանք չկան։ Սուրենը պատմեց, որ մարզերից մեկում անգամ քանդել են արդեն կառուցված թեքահարթակը։ Դեմոնտաժ է արվել, պատճառաբանելով, որ ինքը խանգարում է ձյուն մաքրող մեքենաներին։ Սենսացիոն բացահայտում է Արել Միպը, մտավոր զարգացման խնդիր ունեցող երեխաների հատուկ դպրոցներում սովորում են աննշան կամ առհասարակ խնդիր չունեցող երեխաներ։ Հատուկ դպրոցների ֆինանսավորումը պայմանավորված է այնտեղ կրթվող երեխաների քանակով, այսինքն որքան շատ երեխա է այնտեղ ընդունվում, այնքան շատ պետությունը ֆինանսավորում է։ Ոլորտի խնդիրները շատ են, դրանց լուծումը թանկ եւ դժվար, այս գործում մեծ դեր ունեն հաշմանդամություն ունեցողների խնդիրներով զբաղվող հասարակական կազմակերպությունները։ Գյումրիում դրանք որոշել են մեկտեղել ջանքերը։ Հաշմանդամություն ունեցող անձանց համար պետք է մատչելի լինեն բոլոր հաստատություններն ու նաև ժամանցի վայրերը։ Երևանի քաղաքապետարանը, Մեծ Բրիտանիայի դեսպանատունն ու Ռոթրի ակումբը կենդանաբանական այգում և երկու վարչական շրջաններում ճոճանակներ տեղադրեցին։ Մաչելի Երևանը դա մենակ անցանելի Երևանը չի, այլ նաև նմանատիպ ծրագրերի իրականացումն է։ Խնդիր ունեցող երեխաների համար նախատեսված խաղահրապարակը առաջին այցելուներին կդիմավորի մայիսին։ Այդա Կարապետյան, Անի Հակոբյան, Արմենուհի Մինասյան, Նարեկ Գալստյան, Արմյու